Օրակարգային առաջին հարցը վերաբերում էր վարչապետի մոտ անցած ուրբաթորն անցկացված խորհրդակցության ընթացքում քննարկված հարցերին։ Մարզպետը նշեց, որ Կարեն Կարապետյանին են ներկայացվել 11 ներդրումային ծրագրեր, որոնցից հավանության է արժանացել 3-ը։ Քննարկվել են նաև հարցեր 2017-2025 թվականների զարգացման ռազմավարությունների մշակման աշխատանքների ընթացքի մասին։ Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի և էլության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանն էլ տեղեկացրեց, որ ծրագրի նախնական տարբերակը պատրաստ է, առաջիկա օրերին հանրային քննարկում կկազմակերպվի, որին կմասնակցեն շահագրգիռ կառույցների ներկայացուցիչները, հասարակական կազմակերպություններ։ Մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը ներկայացրեց նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքները, խոսեց նաև համապետական ընտրությունների կազմակերպման հետ կապված նախապատրաստական աշխատանքների իրականացման ընթացքից։ Ձեր հանձնարարականով դպրոցների երեխաների այցելելով Հարսարացյանի հետ քննարկել ենք, և նաև ես տեղյակ եմ պահել մեր գործընկերներին, ևս մեկ անգամ ասեմ, որ այս ամսվա ընթացքում ուրեմն 2 դպրոց համայնքներից այս 8 պատվերը դարպաս համայնքի երեխաները կգնեն մարզպետարանում, մենք արդեն դաժին վարձումների հետ առավելման համասը կքննարկենք, թե ինչ գրաֆիկը մեն շրջելու մարզպետարանի։ Եվ որ բաժինով աներկայացնելու անդունելու քան երեխա են դառնում։ Այո, ամբողջ նախտական պայմանավորվել է մինչև 20, հիմա կտեսնենք դպրոցները իրենք էլ առաջարկել տանեն, և այդ մասով մենք 15-ից 20 հաղթական կպայմանավորվենք։ Չի բացառվում, որ այդ դպրոցահասակ երեխաները առաջի անգամ պետական կառույց մտնելուց լինեն։ Ձեզ ինչ եմ խնդրել, պետք է այնպես ընդունենք երեխաների, որ տպավորությունները լինի ամենաբարձր նպատակին։ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի խոսքով էլ ինֆորմատիկա առարկայի ուսուցիչների շրջանում կատարված հարցումների արդյունքներն արդեն պարզ են, նա տեղեկացրեց, որ գիտելիքների, հմտությունների, կարողությունների ստուգման հարցաթերթիկ է լրացրել մարզի 35 դպրոցի 40 ուսուցիչ, ովքեր առանձնացվել են 2 խմբերում։ Նրանց համար մարզպետի նախաձեռնությամբ առաջիկայում Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում կկազմակերպվեն վերապատրաստման դասընթացներ։ Մարզպետը նշեց նաև, որ գործընթացը շարունակական է լինելու։ Մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետի խոսքով էլ մի շարք համայնքներում հարկերի հավաքագրման տեսանկյունից արդեն իսկ բացասական միտում է նկատվում։ Մասպետը երևույթը անթույլատրելի համարելով նշեց, որ ընտրական գործընթացները ոչ մի կերպ չեն կարող ազդել համայնքների ղեկավարների պարտականությունների իրականացման վրա։ Այս առումով հանձնարարական ստացան փող մասպետները համայնք առ համայնք քննարկել բացթողումների պատճառները։ Համայնքի ղեկավարներին հրավիրել կամ ձեր ժամանակացույցով գնալ այդ համայնք և այդ համայնքներում նորմալ բացատրական աշխատանք։ Այս տարբերակով ավուսակներով ամեն ինչը հանած կա, որ համայնքում ինչքան ավելացել և ըստ համայնքների պատճառաբանությունները որոնք են։ Ասենք Գուգա 17 թվականի սեփականի կամուտների պլանը 16-ի նկատմամբ 1.4%-ով աճել է, որտեղ անվազել, որտեղ ամբողջական ինֆորմացիան ունեմ, ամբողջական։ Իսկ գյուղատնտեսության ոլորտի մասին խոսելով, մարզպետի պահանջը հստակ է, գարնանացան աշխատանքներին ընդառաջ պետական աջակցության մարզի գյուղատնտեսներին հատկացվելիք պարտանյութը, դիզվառելիքն ու սերմացուն կտրվեն այն համայնքներին, որոնք նախապես կհավաքագրեն ամբողջ գումարը, որպեսզի գումարների հավաքագրման հետ կապված դարձյալ խնդիրներ առաջ չգան։ Ծորեն պարտանյութ դիզվառելով միայն կանխի գումար վճարելու դեպքում եք տրամադրել, նորից եմ ներկայացնում, եթե մատակարարները առանց մեր իմացության, առանց մեր համաձայնության որևէ մի համայնքի հետ կմտնեն կաշխատեն և պարտանյութ ծերմացուկ տան, մենք պատասխանատվություն չենք կրելու։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանն էլ նշեց, որ նախորդ տարվանից դեռևս 16.770.000 դրամի չմարված պարտք կա, և առավել խոշոր պարտքատերերն են դսեղը, արևածագը, ձյունաշողը և այլն։ Մարզպետն ավելացրեց, որ անպարտաճանաչ համայնքները կարող են զրկվել ներդրումային ծրագրերից։ Օրակարգային այլ հարցեր ևս քննարկվեցին, տրվեցին հանձնարարականներ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։